Իսկական խուլը, գույրը եւ համրը։ Իսկական խուլ մարդը ականջով խուլ եղողը չէ, այլ կարիքի մեջ եղող մարդուն ձայնը չլսողն է։ Իսկական կույր մարդը աչքով կույր եղողը չէ, այլ իր նմանին մեջ Աստծո ներկայությունը չտեսնողն է։ Իսկական համր մարդը լեզվով համար եղողը չէ, այլ Տեր Հիսուսի համար չվկայող եւ Հիսուսի մասին չխոսողն է։